Լրագրող Նայիրի Հոխիկյանը գրում է. Հայաստանի պաշտպանության նախարարությունը հետևողականորեն հերքում է մեր կողմից հրադադարի խախտման լուրերը, բայց թաքցնում է, որ գիշերը ժամը 1-ի կողմերը թշնամին կրակ է բացել Գեղարքունիքի մարզի Սոտք կուտական հատվածի և Արտանիշի դիրքերի ուղղությամբ։ Ասեք, հայտարարեք աշխարհին, որ ագրեսորը Ադրբեջանն է, այլապես ստացվում է, որ թշնամին մեզ մշտապես մեղադրում է, մենք էլ պաշտպանվում և հերքում ենք։ Թշնամին կրակում է և վայնասուն բարձրացնում, թե հայերն են կրակել։ Հայաստանն էլ չի կրակում, բայց չի էլ խոսում Ադրբեջանի ագրեսիայի մասին և մշտապես միայն արդարանում է, ինչը աշխարհում սխալ պատկերացում է ձևավորում։ Թշնամուն զսպելու միակ միջոցը ուժեղ բանակն ու նախաձեռնողական դիվանագիտությունն են։ Բանակը համարժեք պատասխան կտա թշնամուն, դիվանագիտությունն էլ կբանակցի դաշնակիցների և այլ երկրների հետ Հայաստանի համար քաղաքական հարմար միջավայր ձևավորելու, թե չէ ցռան վերգոները ոչինչ չեն կարող անել։ Ադրբեջանական կողմն այս էլ որերորդ օրն է հետևողականորեն ապատեղեկատվություն է տարածում սահմանին հրադադարի խախտման վերաբերյալ, հայկական կողմից էլ հնչում են հայտարարություններ ի պատասխան դրան, ինչ նպատակներ են հետապնդում կողմերը։ Փաշինյանը կարծում է, թե այս կերպ կկարողանա Ալիևին դնել այնպիսի իրավիճակում, որ նա չկարողանա գնալ պատերազմի, բայց իրավիճակը բոլորովին հակառակն է։ Փաշինյանն այս ամբողջ ընթացքում Ալիևին ցույց է տվել, որ ինքը գործընթացի մեջ պատրաստ է զիջումների, այսինքն Ալիևը մաքսիմալի հասել է գործընթացի միջոցով, հիմա Փաշինյանն ուզում է ասել, որ գործընթացն ավարտվել է և պետք է թուղթ ստորագրվի։ Ալիևն էլ ասում է ոչ, գործընթացն ավարտված չէ, կամ բազմաթիվ այլ կետեր, որոնք պետք է կատարես։ Հենց սա է, որ փակուղային իրավիճակ է ստեղծում, թեկուզ հենց այն պատճառով նաև, որ միջնորդ չկա։ Հիմա Փաշինյանն ում է զանգելու, ասի Ալիևին ասեք, թող ստորագրի այդ թուղթը։ Երաշխավոր չկա, Ալիևն էլ չի ուզում ստորագրել այդ թուղթը, մարդիկ պարզ խոսում են այդ մասին և այս փակուղային վիճակը, որն արվում է փաստացի մեր շահերի նվաստացման գնով, Ալիևին ավելի է լարում, նոր ապատեղեկատվական հաղորդագրություններ է տարածում, ինչը ցույց է տալիս, որ իրենք էլ չեն հրաժարվելու այդ գործելավոճից, այստեղ այլ մեխանիզմներ պետք է գործի դրվեն։ Ինչ մեխանիզմներ։ Քանի օր է այդ պրոպագանդան շարունակվում է, որովհետև Ադրբեջանը փորձում է տրամադրություններ հասկանալ, ինչ ծավալի գործողությունների կարող է գնալ, որպեսզի զերծ մնա ավելորդ արձագանքներից, զանգերից կամ կարող է արդյոք գնալ, թե ոչ։ Ու եթե Փաշինյանն այսօր գրառումներ անելու փոխարեն ուղակի զանգեր կատարեր որոշ մայրաքաղաքներ և դրդեր, թեկուզ փակ խողովակներով, Ալիևին փոխանցել ազդակներ, որ ագրեսիան ընդունելի չէ, տարբերակ չէ այս փուլում, սա որոշակի ժամանակահատվածով կզսպեր ագրեսիան, բայց երկարաժամկետ առումով Հայաստանն այս իշխանության և իր ներդրած տրամաբանության ներքո չի կարողանա Ադրբեջանին զսպել։ Փաշինյանն իր քայլերով նորմալ է դարձրել ուժի սպառնալիքի կիրառմամբ զիջումների գնալը և Ալիևը մեծ ուրախությամբ դա ընդունել է։ Իսկ ադրբեջանական հանրությունը, ընդդիմադիր թևի ներկայացուցիչները ինչ վերաբերմունք ունեն հնարավոր պատերազմի վերաբերյալ, ցանկություն ունեն նորից պատերազմելու, ինչ տրամադրություններ են ընդհանրապես այս առումով։ Ոմանք տարածել էին մեկնաբանություններ պատերազմական հռետորաբանություն պարունակող գրառումների տակ, որ հասկանում են, որ Ադրբեջանն է հետաքրքրված դրանով, որ Հայաստանը դա չի ուզում և այլն։ Նման գրառումներ կան, բայց պետք է հաշվի առնենք, որ Ադրբեջանը հանրային տրամադրություններով շարժվող պետություն չէ, այնտեղ մեկ անձի կառավարում է դիկտատուրա և նա է որոշում ինչ անել։ Հաստատ մարդիկ դուրս չեն գալու փողոց և ասեն՝ մի հարձակվիր Հայաստանի վրա։ Իսկ ընդդիմադիր հայացքներ ունեցողները բոլորն անխտիր բանտում են, ավելին բանտում են հատկապես նրանք, ովքեր երբևէ արտահայտվել են Հայաստանի հետ բարի դրացիական հարաբերությունների օգտին։ Սոցցանցերում ագրեսիայից հետո հասարակ ժողովուրդը ոչինչ չի շահել, այնտեղ ամբողջությամբ Ալիևի և Էրդողանի ընտանիքներին պատկանող բիզնեսներն են, ինչի մասին կան բազմաթիվ զեկույցներ։ Ադրբեջանը հիմա ունի միջազգային կոնսենսուս, որ թեկուզ լոկալ ռազմական գործողությունների գնա։ Չէ, բացառվում է, եթե լիներ նա ավելի վաղ կգնար նման գործողությունների։ Մեդիալաբի հարցերին պատասխանում էր պատմական գիտությունների թեկնածու ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը։ Արհեստական բանականությանը հարցրեք, թե Բաքվի բռնապետի մտքին ինչ կա։
Իրականում արհեստական բանականության միջոցով վերլուծական միտք, խոսք արտահայտելը ոչ պակաս ագրեսիա է Հայաստանի նկատմամբ։ Իսկ թե ինչ է ուզում Բաքվի բռնապետը բոլորս էլ գիտենք, պարզապես պետք է հասկանալ, թե որ փուլում ինչ քայլեր է անում, որպեսզի կարողանանք ոչ միայն հակազդել, այլ երկարաժամկետ կտրվածքով մեկուսացնել վտանգը։ Հայատյաց բռնապետի միակ ցանկությունը հային վերացնելն է։ Կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դիվանագիտական կորպուսին պետք է անհապաղ այն սահմանային տեղամասեր ուղեկցել, որտեղ փորձում է իրավիճակ սրել Ադրբեջանը։ Ձեռագիրը չի փոխվել, Հայաստանին փորձում է վախեցնել, շանտաժի ենթարկել պատերազմի վերսկսումով։ Ակնհայտ է, որ Բաքվի բռնապետը մի մեծ ցանկություն ունի, որի մասին ուղիղ չի կարող ասել, քանի որ միջազգային խաղացողների մոտ անընդունելի կամ անընկալելի կլինի։ Դրա համար փորձում է այն ավանդական ճանապարհը, որը փորձված է՝ հայոց բանակի բասկին ուժ եւ հզորություն։ Facebook-ի իր էջում գրում է ռազմական փորձագետ Կարեն Հովհաննիսյանը։ Հրապարակը գրում է. Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի համաձայնեցման մասին հայտարարությամբ փորձում են կեղծ քարոզչություն անել, թե խաղաղություն ենք բերում, սակայն անգամ ԿՊԱ-ականներն են խոստովանում, որ վատ երազը դեռ առջևում է։ Բանն այն է, որ Ալիևը չի հրաժարվում ոչ միջանցքի, ոչ սահմանադրության փոփոխության, ոչ ադրբեջանցիներին Հայաստանում բնակեցնելու, ոչ էլ անկլավների թեմայից։ ԿՊ-ի վերջին փակ նիստերից մեկի ժամանակ Նիկոլ Փաշինյանը թիմին ասել է, թե Ալիևը պնդում է, որ Տիգրանաշենը վերցնելու է, ինչպես նաև Տավուշում իրեն պատկանող 3 տարածքները, դրանց թվում նաև Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհից մի հատված։ ԵԿՄ նախագահ ԿՊ վարչության անդամ Սասուն Միքայելյանը փակ նիստում Փաշինյանին հարցրել է. իսկ հնարավոր չէ Տիգրանաշենն Արծվաշենով փոխարինել։ Ակնհայտ է, որ Տիգրանաշենը վերցնելով Սյունիքն ու Վայոց ձորը կտրվելու են Հայաստանից։ Փաշինյանը հարցից վրդովվել է, թե ինձ մղում եք հանցագործության։ Ինչպես կարող եմ Հայաստանի Հանրապետությանը պատկանող տարածքի վերաբերյալ միանձնյա որոշում կայացնել եւ Արծվաշենն իմ ստորագրությամբ թողնել Ադրբեջանի կազմում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն ու Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսով խոսել են 2.5 ժամ, ինչպես հայտնել է Սպիտակ տան մամուլի ծառայությունը։ Դա եղել է նրանց միջև երբևէ կայացած ամենաերկար հեռախոսազրույցը։ Դրա ընթացքում Սպիտակ տունը տարածեց հաղորդագրություն, որ զրույցը լավ է ընթանում։ Հեռախոսազրույցի ավարտին բավականին ծավալուն հաղորդագրություն է տարածել Կրեմլը, որում անդրադարձ կա թե ուկրաինական թեմատիկային, թե միջազգային այլ հարցերի։